Տունտունիկ։ Ալաշանի ժամանակավոր կացարանում Անիի ամենօրյա խաղը տունտունիկն էր։ Դա 2016-17-ին էր, ում տեսներ բացատրում էր, որ տունիկը ալաշանում է, տունը թալիշում։ Դրանից 2 տարի անց այնտեղ է, որտեղ ցույց էր տալիս փոքրիկ մատիկով իր իսկական մեծ տանը, ցանկություններն էլ են փոխվել։ Սկսում է հարազատ գյուղը գունավոր ներկելու փուլը, որը կոչում են Թալիշի վերածնունդ։ Արցախի նախագահը քայլերն ուղղեց այնտեղ, որտեղից երգի հնչյուններն էին լսվում, նորակառույց դպրոց։ Ճանապարհին Բակո Սահակյանը պատմում էր, որ այդ երեխաների հայացքներն են բազմապատկել իր վճռականությունը, ժամ առաջ ոտքի հանել Թալիշը։ Ստեղծելու են որ անհրաժեշտ պայմանները այդ լիարժեք կյանքը ապահովելու համար։ Թալիշի աշակերտների բոլոր բարերն ու հնչյունները հյուրերին ստիպում էին ժպտալ թաց աչքերով։ Արտասանում էին այնպես, կարծես երթվում են, ձեռքը կրծքին։ Պնդում էին, որ Թալիշն իրենց արյունն է, հայրենիքը, մոր կանչը։ Այս սարի փեշին բազմած իմ տուն, այս կապույտ երկնին կապույտ անհին, ահեղ մարտերի որոտների տակ ջրտեղված մեր կուռ եղբայրությունը, իմ հայրենիքը, դա իմ արյունը։ Նախագահը թայկեց դպրոցի դիմացի տան դուռը, զինվորական տանտերը պատրաստվել էր սպայի ճշտապահությամբ, շամպայնն արդեն սեղանին էր, ընտանեկան զորքը կազմ պատրաստ։ Սա արտահայտություն է, որ կլսեք բոլոր Թալիշցիների շուրթերից։ Զինվորականի տունը մեկն է, կառուցված ու վերակառուցված 55-ից, և սա դեռ վերածննդի առաջին փուլն է, որի ավարտին նույնիսկ չսպասելով Թալիշն շտապել նրանք, ովքեր 3 տարի կարոտից լացում էին։ Ես որ քացել եմ միշտ լասնան վար ես կլակեն եմ շենը։ Մեր գերեզ մանստեղ ամենք։ Ես միշտ գալիս քալիս ենք ինքնը։ Հա, ուրիշտեղ չեք պատկերացնում։ Չէ, ուրիշտեղ կարում չեմ ապրեմ։ Մոզաց ընդ ամռնա։ Իմ պատերին ծխխտում է։ Իրանք են տվել, սաղ իրանք են տվել, սա լոխն ենք են տվել։ Պետության տվածը կատարելագործում են տանտերերը, կանաչապատում են տարածքը, ոգևորվելով ամեն նոր թփի համար գյուղտեխնիկա են ձեռք բերում։ Աման ինչա ուրխանում, մի ծառ էնա վարտիք է դիրել թեզևորաճի, բան ուրխանում, ամեն ինչա ուրխանում, բան է տատրակտրեն երկալը վարկո տրակտրա երկալը։ Եկի մաչ, եկ։ Թալիշի եղնիկը օրերն է հաշվում, երբ պետությունը կավարտի իր ռմբակոծված մեծ տան վերակառուցումը։ 4 օր մնաց։ Սպասում է առանց գյուղից հեռանալու, ապրելով շինություններից մեկում։ Նա այն Թալիշցիներից է, որը ապրիլյանից հետո գրեթե չի լքել իր գյուղը, ամիսներով մնացել է դրսի բաղնիքում ու գոհե կյանքից։ Կարևորը իր հողի վրա է, իր տան մոտ։ Ինչ ամեսրա մղրեպի իստու օտեմ չի գնի քրիկ կանքեմ տղեկ հիշքան Մլարնե պիրեք իստակ գոյիցը չոլի, ոտ ուզում է սասկատ, ոչ իմ ալ չեմ ուզում, ես ավութանի սասկատ ապրում եմ, լավ ապրում եմ, ֆեշ եմ ապրում եմ, քուրիք է վարասա սեց եմ ապրում սեց եմ։ Նրան եղնիկ են ասում արագության համար, շտապոգությունից շուտ է տեղ հասնում, օրվա մեծ մասն անցկացնում է իր նորոգվող տան պատերի մոտ, գոնե մի քիչ կարոտն առնի։ Ուսուներեք տարեկան Հրանտ պապն էլ վերևից է ուսումնասիրում ծննդավայրը, հպարտորեն պատմելով, Մարտակերտի ամենամեծ գյուղն էր 600 ընտանիքով, խաղողի այգիներով ու բամբակագործությամբ, 1200 աշակերտ ունեցող դպրոցով։ Մտածում եք, որ տեսնակ առաջան նման լինեն, առաջան նման։ Կլինի ձեր կարծիքով։ Դե տեսնանք էլի։ Հրանտ պապի հարցի պատասխանը տրվեց խորհրդակցության ժամանակ, որն ավելի շուտ ընտանեկան հավաքի էր նման Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Այդտեղ նախագահը հայտարարեց Թալիշի վերածննդի առաջին փուլի ավարտն ու երկրորդի սկիզբը։ Սկսում են հաշվառել բոլոր նրանց, որոնք վերադառնալու հայտ են ներկայացնում, և պայմաններ ստեղծել նրանց համար։ Երկրորդ փուլից հետո երրորդն էլ կա։ Վերականգնելու ենք Վաղեմի Թալիշի փառքը բոլոր առումներով, և երրորդ փուլով
այդ նախանշված առաջադրանքի շրջանակներում մենք պետք է վերակառնենք ոչ միայն ապրիլյան պատերազմի այդ շրջանում վնասված բնակարանները եւ ենթակառուցվածքները, այլ մենք այդ ծրագրի շրջանակներում Թալիշը պետք է վերակառնենք ամբողջությամբ։ Զրույցը Զաբել տատին տրամադրեց հասնել բեմ ու տեղավորվել Բաքու Սահակյանի կողքին։ Հարցերը շատ են, գլխավոր նայն էր, թե երբ Թալիշը կտեսնեն զարգացած։ Ի պատասխան նախագահը տատին խնդրում է առողջ լինել ու հետևել զարգացման ընթացքին։ Ես վարլավն եմ, եթե 35 տարի կնոջ, համոզվում եմ։ Գնասա, լասեսա։ Նվերն իրենց տան մոտով անցնողներին ցույց է տալիս զինվորական հոր նկարը, եթե այն գրպանում է, ուրեմն հայրը դիրքերում է։ Թալիշի պաշտպան զինվորականները գյուղում շատանում են, նաև այլ շրջաններից են այստեղ տեղափոխվում ընտանիքներով, նրանց համար նաև նոր զորանոց է կառուցվել։ Շաքի Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը դրական Արցախ։